Հիշում ես ծովը, կապույտ, կապույտ։ Իսկ քեզ հիշում ես, փոքր էիր, նստել էիր փափուկ արևոտված ավազին ու նայում էիր։ Ինչ էիր փնտրում։ Գուցե երկնքի ու ծովի հատման կետը։ Այդ ժամանակ ամեն ինչ խառնվել էր գլխումդ։ Ծովը քեզ իր մեջ էր առել ու դու անեացել էիր։ Հենց այստեղ էլ հայտնվեց այն նավը, որը քեզ ջրից դուրս բերեց ափ ու դարձավ քո հոգու մի մասնիկը, որից անհնար էր բաժանվել, որն անկարող էիր մոռանալ։ Ու հենց տուն վերադարձար հորդ օգնությամբ պատրաստեցիր քո առաջին նավակը, որը հետո պիտի իր շարունակությունն ունենար, հասներ 5 տասնյակի։ Սկսած մեր թվարկությունից առաջ 3-րդ հազարամյակից մինչև 19-րդ դարի մոդելներ են տարբեր երկրների, օրինակ հին եգիպտական նավեր, հին ասորական, հին հունական, հռոմեական, միջնադարի, արաբական նավեր, արևելյան նավեր եւ եվրոպական առագաստանավեր, անգլիական, հոլանդական։ Ունեմ հայկական 2 նավ, մեկը Կիլիկյան Հայաստանի առևտրային առագաստանավն է 13-րդ դարի եւ մյուսը Վանա լճի ձկնորսական նավ։ Եվ այդ 50 նավը ամփոփ կերպով ներկայացնում են մարդկության նավաշինության պատմությունը։ Յուրաքանչյուրը պատրաստված է ճիշտ մոդելով, փոքրացված 200-ից 500 անգամ։ Երկարությունը ընդամենը 10-ից 12 սանտիմետր։ Իսկ որոշ դետալներ պատրաստված են մանրադիտակի օգնությամբ ու նույն ճշգրտությամբ։ Ու հիմա դժվար է ասել, մանրադիտակով աշխատելն էր հրապուրել, թե մանկության հույզերն ու անուժները հասունացած նոր մտահղացումներով լցրել էին հոգին։ Որ մի օր նույն մանրադիտակի տակ մի բրնձե հատիկ դրեց ու սկսեց նկարել։ Ստացվեց։ Ուխտերի քարավանն էր։ Պիտի ստացվեր։ Օգնեց նաև ճարտարապետի մասնագիտությունը, երևակայությունը։ Ու թե եղածին էլ գումարենք աշխատասիրությունն ու նվիրումը, բաց կդառնա մյուս, էլ ավելի փոքր ու փխրուն մոդելների ստեղծումը։ Բրնձի հատիկին փոխարինեց ձիու մազը։ Ուխտի չափերը 10 անգամ փոքրացան ու ավելի երկարեց քարավանը։ Ասեղի գլխիկի մեջ ոսկուց վարդ պատրաստեց։ Խնձորի կորիզը կիսեց հայ մեծանուն Թումանյանի ու Կոմիտասի պատկերներով։ Լուցկու գլխիկի վրա ծաղկաման պատրաստեց փղոսկրից։ Օգտագործում են ոսկի, արծաթ, փղոսկր, ինչպես նաև յուղաներկեր, տարբեր ներկեր։ Իսկ ներկերով աշխատելու ժամանակ օգտագործում են մեկ հատ մազ, որպես կրծին, շատ բարակ մազը, սկյուռի մազը։ Փորագրության գործիքները պատրաստում եմ ինքս, աշխատանքը սկսելուց առաջ նախօրոք մտովի պատկերացնում ես այդ փուլը, պրոցեսը եւ ենթադրաբար թե ինչ գործիքներ պետք կգան, նախօրոք պատրաստում եմ այդ գործիքները։ Թեև արդեն մի քանի ցուցահանդեսների մասնակցել է Ռուսաստանում, Լեհաստանում, Հնդկաստանում, Երևանում, բայց եղածը քիչ է համարում։ Առջևում այնքան նոր մտահղացումներ կան, որ պիտի իրականանան։ Ու հիմա դժվար է այս ամենին նախասիրություն անունը տալ։ Արվեստ, որ մանրաքանդակ անունն է կրում, այս ձեռքերում դեռ անհնարինն է անելու։ Ու մի օր էլ իմանալու ենք, որ աշխարհի հզոր ու ներկայանալի ցուցահանդեսներից մեկում Հայաստանը ներկայացնող մի երիտասարդ ցնցել է բոլորին։ Հիշեք նրա անունը՝ Գարիկ Գրիգորյան։